Բարև ձեզ։ Նկատել եք, չէ՞, ուրեմն զոմբիական, նիկոլական զոմբիական, սենց մի հատ կույտ կա մոտավորապես 55-ից ավել, նու 60-ից ավել։ Տղամարդիկ հիմնականը, ուրեմն զուտ տանել չեն կարում, զուտ աբիժնիկ են Քոչարյանից ու Սերժ Սարգսյանից, զուտ նրա համար, որ իրանց տարիների կառավարումը ընկել է իրանց այն երիտասարդական տարիների հետ, այդ ժամանակատվածն անգել ու իրանք ոչ մի բանի չեն հասել։ Ուրեմն չեն աշխատել, շատ կներեք, ոռները չեն շարժել, ոչ մի բան չեն արել, դե պարզ ա, որ բան չեն արել, ոչ մի բանի էլ պետք է չհասնեին, էլի, ու հիմի դրած, ասենք, աբիժնիկավարի են, որ իրանց հետ դիսկուրսիա չկա, ասում ես, լավ, ինչ արել Քոչարյանը կամ ինչ արել Սերժ Սարգսյանը, էլի եմ ասում, ես ոչ մեկի երեսը չեմ լվանում, երկուսն էլ շատ վատ բաներ են արել, երկուսն էլ պետքա պատասխան տան, հարցը չի, բայց թալան էլ ա, իրանց ժամանակ գործ չկար, սիրելի հայրենակիցներ, այ հիմի դիմում եմ նաև երիտասարդ հայրենակիցներիս, ովքեր իմ տարիքի են, ոչ մի իշխանություն գործ ստեղծող չի, ոչ մի իշխանություն ձեր համար գործ ստեղծելու ոչ գործիքակազմ ունի, ոչ էլ ցանկություն ունի, ոչ մի իշխանություն չի ուզում, որ դուք լավ ապրեք, դուք եք ուզելու, որ դուք լավ ապրեք, դուք եք ձեր կյանքը փոխելու, դուք եք շատ աշխատելու, դուք եք շաբաթը 40 ժամի տեղ 70 ժամ աշխատելու, եթե ուզում եք մի բանի հասնեք, ոչ մի ղեկավար ձեր համար չի աշխատելու, ոչ մի ղեկավար ձեր տունը չի պահելու։ Այս մոտեցումը թարգեք, որովհետև շատ եմ նկատում էլի, որ զուտ, ասենք, այդ մարդիկ սեղանին դնելու ոչ մի արգումենտ չունեն, թալանել են, հա, հասկացանք, թալանել են, հետո թալանել են, դուք էլ աշխատեիք, իրանք թող թալանեին, դուք էլ աշխատեիք, հարստանայիք, այ քեզ բան։